Միանգամից մարդու մոտ այդքան խնդիր չի առաջանում, սովորաբար տղամարդկանց մոտ սեռական խնդիրները կրում են հաջորդական բնույթ, այսինքն ամենասկզբից կա ինչ-որ մի խնդիր, որից բխում են մնացած բոլոր խնդիրները։ Օրինակ բերեմ, որպեսզի ավելի լավ պատկերացնեք։ Տղամարդ, որը ունի խնդիր էրեկցիայի հետ, անընդհատ հարաբերություն ժամանակ թուլանում է, չի ձգվում, բավարար չափով էրեկցիա չի լինում, կամ էրեկցիան ընդհանրապես չի լինում հարաբերություն սկսելուց, կամ հարաբերության կեսից է թուլանում, ամեն դեպքում այդ բոլոր համ դժվար իրավիճակները։ Հիմա մարդը երկար ժամանակ ապրում է այս խնդրով, մի օր էլ արթնանում է ու հասկանում է, որ իր մոտ էրեկցիայի խնդրից բացի ի հայտ է նաև եկել բաղաժամ սերմնաժայթքում, սեռական հարաբերությունը շատ կարճ է տևում, հա ոնց ոս, տենց ամբողջ աշխարհը փուլ գա իրա գլխին, քիչ է էրեկցիայի վիճակը վատ էր, միաթե սրան գումարվել ա, որ կարճ է տևողությունը, գոնե առաջ թույլ էրեկցիայով հարաբերությունը երկար տևում էր, հիմա էդ էլ չկա, էրեկցիան թույլ է ու նաև սերմնաժայթքումը շատ արագ է։ Շարունակելով հայավարի տարբերակով ապրել ևս այս խնդիրներով, մարդը մի քանի ամիս, գուցե մի քանի տարի անց, նոր էլ հասկանում է, որ իրա մոտ կորել է նաև ցանկությունը, էլ չի էլ ուզում, առաջ շատ էր ուզում, հա լավ չէր ստացվում այլն, բայց ինքը միշտ ուզում էր, հետ պահանջը կար։ Մի օր եկել է այդ պահը, որ ինքը հասկանում է, որ նաև կորել է այդ պահանջը։ Արդյոք սրանք առանձին խնդիրներ։ Իհարկե առանձին խնդիրներ չեն սրանք, մեկը մյուսի տրամաբանական շարունակությունը։ Եվ իմ բժիշկ մասնագետիս խորհուրդն է չթողել, որպեսի մի խնդիրը բարդանա այնքան, որպեսի դրանից բխող այլ խնդիրներ առաջանան։ Ուղղակի պետք է ժամանակին դիմել մասնագետի։ Ինչի համար է, օրինակ, դուք էրեկցիայի խնդրով ապրում։ Զգում եք թուլություն կա, զգում եք բավարար չի էրեկցիան, նորմալ հարաբերություններ չեք կարողանում ունենալ, դա ազդում է ձեր կյանքի որակի վրա, ձեր և կնոջ փոխ հարաբերությունների վրա։ Ինչո՞ւմն է խնդիրը, որ դուք երկար ամիսներ կամ մարդիկ կան տարիներ շարունակ այդ խնդրով ապրում։ Մինչև երկրորդ խնդիրն առաջանում, երրորդ խնդիրն առաջանում, նոր որոշում են դիմել բժիշկ։ Ի դեպ, անդրադարձ անելով նաև ստրեսին։ Ստրես տանում ենք բոլորս։ Չհանդիպեք ու չփորձեք ձեզ համոզել, որ տենց մարդու դուք կհանդիպեք, որը ստրես չի տա։ Բայց պատկերացնում եք, բոլոր ստրես տանողների մոտ սեռական տենց լուրջ խնդիրներ առաջանում։ Ստրեսը մի գործոն է, որ կա բոլորիս կյանքում։ Ստրեսի հետևանքով ուղղակի ի հայտ են գալիս այն խնդիրները, որոնք մեր մեջ կային, մենք դրանց նշանակություն չենք տալիս, այդքան չենք զգում դրանք, սակայն ստրեսային իրավիճակում, երբ որ մեր օրգանիզմի դիմադրողական ուժերը իջնում են, մեր օրգանիզմի ընդհանուր զգացմունքային էմոցիոնալ ֆոնն էլ իջնում, այդ ժամանակ այդ խնդիրներն ավելի արտահայտված բնույթ են կրում։ Առողջ լինելու համար պետք է ուղղակի ժամանակին դիմել մասնագետի և բոլոր խնդիրները կկարգավորվեն։